Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը պահանջել է անջատել Հայաստան խմբակցությունից Գեղամ Մանուկյանին, խոսափողը Սիմոնյանին դուրս չի եկել Մանուկյանի այն պնդումը, թե Փաշինյանի իշխանությունն է տապալել բանակում 2017-ին ներդրված ԵՍՄ ծրագիրը։ Այդ ծրագրով զորակոչվողները 5 ամիս ուսումնական փուլից հետո անցնում են ծառայության, որի ընթացքում 31 ամսից 7-ը տանը, իսկ 24-ը զորամասում և մարտական դիրքերում են անցկացնում։ Ներդրվել է 2017 թվականին, տապալվել է 4 տարիների ընթացքում այս իշխանության օրոք։ Երկրորդը 3 դահլիճում ուսում է, կապ ունի սավարման կարգի հետ։ Բա գայք նիստի ժամանակ, օրենքի քննարկման ժամանակ, պարոն Սիմոնյան, մեր ձեռը պակ վարկելը հիմնավորելու համար։ Երեք այստեղ անջատեք խոսափողը։ Վարման կարգով։ Անջատ չի լինում վարման կարգով, փակվեց։